հաճույք բոլորին, այսօր կլինի մի այսպիսի վիդեո, թե հարցում, թե որոշակի նորություններ կասեմ։ Հարցում այն կլինի, որ ինչ ձև, ինչ անվանումով կայք կառաջարկեք իմ այս ապագա կայքիս համար, օնլայն խանութ լինելու, պատրաստում եմ դեռ ընթացքի մեջ, բայց դոմեն չեմ որոշել, այսինքն KTM-ը որոշել եմ, բայց KTM-ից առաջ չեմ որոշել, ունենք jgitsa.shop.am կամ jgitsa.am, մի խոսքով տարբերակները ներքևը կան, վիդեոյի ներքևում տարբերակը նայեք, որը որ նաև ձերը կարա կառաջարկեք, ցանկացած տարբերակ կլսեմ։ Հաջորդ այն կլինի, որ կհամագործակցեմ մնացած այսպես ասած ովքեր որ edge ունեն, ասենք բլոգերների հետ, ընդհանրապես միջև իմ բանակ գնալուց առաջ դեռ, որ edge-ը բացել էի, այդ ժամանակվանից եղել է դեպքեր, որ ուրիշ մեկը, ասենք ուրիշ մարդ, իմ edge-ն իր edge-ում բլոգ ռեկլամ արել, այսպես ասած գովազդ դարել, ես էլ իմ edge-ում իր edge-ն եմ գովազդ դարել։ Այսինքն այդ տարբերակներ կարող են կանել, ովքեր որ ցանկանում են, բայց այնպես ասած դատարկ edge-եր չլինի, այսինքն լինի, այսինքն ինքը աճող edge լինի, որտեղ որ շուտ-շուտ վիդեոներ ալինում, ինքը կանգնած edge չլինի, էլի, դա։ Ու սպասում եմ, որպեսզի ինձ գրեն, անպայման կհամագործակցեմ, քանի որ էլի է եղել այդպես համագործակցություն, որ ես իմ edge-ում ուրիշին եմ գովազդ արել, ուրիշ մեկն էլ իմ edge-ն է իր edge-ում գովազդ արել։ Մի խոսքով փոխ հարաբերություն, փոխ համագործակցություն, ավելի ճիշտ։ Մյուսը խաղարկության մասին, խաղարկությունը մի քիչ կհետաձգեմ, որովհետև նախ մյուս անգամ արդեն խաղարկություն անեմ, այս ձևով չեմ անի, որ ինչպես այդպես ասած հայտ ներկա լրացնես, սովորական կլինի լայք, բաժանորդագրություն, մեկնաբանություն։ Ու այդ ամեն ինչից հետո արդեն ինքը հակամայեց մասնակցումը խաղարկությանը, այս անգամ մի քիչ լավ չեղավ, մարդիկ մի քիչ քիչ են հավաքվեք, ցանկանամ շավելի շատ տարածեք, թող մի քիչ շատ մարդ հավաքվի ու մոտ օրերս ամբողջովին դրա խաղարկությունը կլինի։ Եվ մյուսը, որ ուզում եմ ասել, այդ նոր բացած իմ խումբ, դա ճիշտ նոր չի, նոր եմ բացել, որպեսզի կարողանան հայտարարություն դնել ցանկացած մարդիկ, այսինքն սովորական որոշել մի հատ խումբ բացել, սա իմ էս edge-ի հետ կապ չունի, էս edge-ը ցա կապ չունի, սովորական այդ այսպես խումբ բացեմ, որտեղ որ սովորական հայտարարություններ ինչ կլինի, ուղղակի այստեղ գրած է jgits shopping, վաճառվող ապրանքներ, արխիվ վաճառք, հայտարարություններ, այսինքն բոլորը ոնց որ մյուս խմբերը ոնց որ Facebook-ում կա, կարող եք մտնել այստեղ ձեր հայտարարությունը տեղադրել ու այսպես ասած մեր խումբն էլ շատացնենք, ներկապային 24 բաժանորդ կա խմբի մեջ, կցանկանամ որ դրանք այդ քանակը ավելի շատանա։ Թե այսօրվա վիդեոն սա էր, անպայման գրանցվում ենք edge-ին, հենց այս վիդեոին ու բոլոր վիդեոների լայք ենք դնում, մեկնաբանություն, մնում ենք edge-ի հետ, որովհետև ոնց որ տեսնում եք, ինչքան կարող եմ այսպես ասած զարգացնել edge-ը, ավելի շատ նորություններ, ավելի շատ հետաքրքիր թե ապրանքներ, մի խոսքով շատ բաներա դեռ սպասվում։ Դե մինչ հաջորդ վիդեոն։